Լսի, Նիկոլ Փաշինյան, քեզ ուզում եմ հիշեցնել երկու ողբերգական իրադարձությունների մասին, որոնց ժամանակ դու եղել ես տարբեր կարգավիճակներում։ Քառօրյայի ժամանակ դու ընդդիմադիր պատգամավոր էիր եւ ունեցածդ բոլոր հնարավորությունները օգտագործելով խոսում էիր մեր կորուստների մասին։ 2022 թվականի սեպտեմբերյան դեպքերի մասին, երբ հակառակորդը մի գիշերվա ընթացքում 54 մարտական դիրք գրավեց եւ 224 զոհ պատճառեց, լռում ես։ Երբևէ չես հայտարարել սգո օր, չես հիշատակել որևէ հերոսի անուն, ու մենք գիտենք, թե ինչու։ Դու միշտ փախչում ես պատասխանատվությունից։ Դու լռում ես, որպեսզի թաքցնես, իսկ թաքցնելը հավասարազոր է ստելուն։ Ուժեղ Հայաստան, ազատ ու հզոր, խաղաղ ու կայուն է քո ապագան նոր։